կներեք, եթերս ընդհատվեց, ուրեմն այստեղ կապը անընդհատ խափանում են, մենք տեսնում ենք, որ Այո։ Դուք տեսաք, որ այդ մեքենայի մեջ նստած էս ոստիկանը, ինչ որ շատ նենց գրգռված վիճակում, հա, չգիտեմ, երևի առավոտյան կոֆեինի դոզան սուրճի մեջ շատ բարձր ա եղել, փորձում էր քաշքշել նաև զոհվածների ծնողներին, այդ թվում կանանց, բայց հիմա նորից ոնց որ թե ահա, ահա, ուրեմն մենք տեղեկացանք, կիսատ մնաց, քանի որ կապը պարբերաբար ընդհատվում է, տեղեկացրեցին մեզ, որ Սուրբ Աննա եկեղեցու Բաքում, որտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ, այն քաղաքացիների, ովքեր ասում են, տեսնում ենք ինչպես են անցնող մեքենաները ազդանշաններով ողջունում խաղաղ ցուցարարներին, Սուրբ Աննա եկեղեցու Բաքում անհամաչափ ուժ է կիրառվել, մեզ այդպիսի տեղեկատվություն փոխանցվեց ոստիկանների կողմից, ասածս հետևյալն է, որ ռեժիմը չի կարող 100 հազարավոր քաղաքացիների բռնել, ծեփել պոլերին, տալ պատերով, ծեփել ասֆալտներին, մենք տեսնում ենք անհայտ կորած զինվորի մայրիկն է, ով ուղղակիորեն, գիտեք, ես գետինը կմտնեի այն ոստիկանի տեղը, այն ինչ որ մեր անհայտ կորած զինվորի մայրը ասեց նրան, ինձ ապշեցնում է այս մարդկանց, ես չգիտեմ, միթե այդ փողը, այդ պրեմիան, այդ պարգևավճարը, որ սրանք ստանում են, ավելին է, քան հայրենիք ունենալը, որ սրանք դառնում են այսքան գազանաբարով, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծ մասը, չգիտեմ, մտածում է, որ այս կարմիր սև բերետավորների և ոստիկանների, ուրեմն համազգեստի տակ ազգությամբ հայեր չեն, ցավոք սրտի ես ավելի քան վստահ եմ, որ ազգությամբ հայեր են, և դա մեր բոլորի ամոթն է, որ նույն կերպ, եթե վաղը Հայաստանում իշխանություն զավթի Ալիևը, ես շատ ցավով եմ արձանագրում, որ նրանք ծառայելու են նաև այդ ռեժիմին։ Մենք էստեղ ենք, սիրելի հայրենակիցներ, չի բացվելու այս փողոցը այնքան ժամանակ, ինչքան որ ծնողները հարմար կգտնեն, այս պահին, ինչպես տեղեկացանք, խաղաղ անհնազանդության ակցիաներ են տեղի ունենում Հանրապետության բոլոր բնակավայրերում, եվս մի քանի օր, ուր ես ավելի քան վստահ եմ, որ այս ռեժիմը, ով սողացող կերպով Հայաստանը հանձնում է Թուրքին և ամեն տեղ տեղադրում է բետոնե ձողեր, Ադրբեջան մակագրությամբ հեռանալու է իշխանությունից։